Պապկեն Թունյան։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, մի պարզաբանում։ Մենք ոչ թե խոսել ենք հանքարդյունաբերության կտրուկ նվազման մասին, այլ մենք խոսել ենք հանքարդյունաբերության դերի ու կշռի նվազման մասին, այսինքն հանքարդյունաբերությունը ինքը կարող է բացարձակ թվերով աճել, բայց տնտեսության մյուս ճյուղերը պիտի ավելի արագ աճեն, որպեսզի տնտեսությունը կախվածություն դրանից թույլատրի։ Եվս մի պարզաբանում, ձեր խոսքի մեջ դուք ձեզ հակասեցիք, որովհետև մի կողմից նշում եք, որ արտահանման տուրքը 15%-ով, որը սահմանվեց, խնդիրների առաջ է կանգնեցնելու հանքարդյունաբերությունը, մյուս կողմից նշեցիք, որ ամեն ինչ անում եք, որ նոր հզոր ծավալների հասնի հանքարդյունաբերությունը, սրանք իրար հակասող դրույթներ են։ Իսկ հիմա բուն հարցս, որը ոչ այնքան պարոն Հակոբյանի տեխնատությանն է վերաբերում, այլ հենց ձեր դիրքորոշմանը, թե որպես տնտեսագետ, թե որպես նախկին էկոնոմիկայի նաև բնապահպանության նախարար, թե որպես Հայաստան դաշիքի խմբակցության քարտուղար և թե որպես մարդ, ով հիմա ներկայացնում է տնտեսական հանձնաժողովի նախագահի թեկնածուին։ Ինձ հետաքրքիր է, ինչպիսին է լինելու ձեր խմբակցության դիրքորոշումը մասնավորապես տնտեսական հարցերում, այսինքն դուք ինչպես եք դիրքավորվելու, ավելի շատ պահպանողական, թե ազատական, որովհետև ես այսպես որ նայում եմ, դուք խոսեցիք դիրքորոշումների փոփոխության մասին, ես հիմա, քանի որ ժամանակին ակտիվ հետաքրքրվել եմ ու հիմա էլ եմ հետաքրքրվում տնտեսությամբ զբաղվող մարդկանցով ու մասնագետներով, ձեր շարքերում կան մարդիկ, որոնք ռադիկալ տարբեր հայացքներ ունեն, այդ թվում նաև տնտեսական կարևորագույն հարցերի շուրջ։ Նախապես, եթե մենք իմանանք ձեր դիրքավորումը, ինձ թվում է հետագա աշխատանքը ավելի հեշտ է ստացվելու մեր մոտ։ Շնորհակալություն, պարոն Թունյան, արձանագրեմ, որ ոչ թե հակասություն կա, այլ հստակ ուղերձ էր ուղղված ձեզ։ Երբ որ դուք խոսում եք հանքարդյունաբերության ծավալների մեծացման մասին ու միաժամանակ կիրառում եք 15% արտահանման տուրքը ու այս ծավալների մեջ մենք տեսնում ենք, թե պղնձամոլիբդենայինը ինչ ծավալների է, ակնհայտորեն ուղղվածությունը այս կազմակերպության նկատմամբ դրան է գնում, բայց առհասարակ հանքարդյունաբերության մասով ձեր տեսակետները հայտնի են, դուք ամեն ինչ, այն էլ նախապատերազմյան և հետպատերազմյան շրջանում ամեն ինչ անում եք, որպեսզի բնական հարստության գերշահագործումը տեղի ունենա, նույնիսկ գուցե նաև չկարևորելով, չկարևորել բառը այստեղ ճիշտ չէ, չհաշվարկելով նույնիսկ դա։ Եվ ես սա ամենայն պատասխանատվությամբ եմ ասում և չի վերաբերում մենակ մետաղական հանքարդյունաբերությանը, հա, վերաբերում է բնական մյուս ռեսուրսներին, ջուր, այլ բնակար և այլ են, այսինքն վերաբերում է բոլորին։ Եվ անդրադառնալով գաղափարական մոտեցմանը, տեսեք, մեր խմբակցությունը ունի և մտել է ընտրարշավի մեջ կոնկրետ ծրագրով, նախընտրական ծրագրով, և այդ նախընտրական ծրագիրը հրապարակված է։ Դուք այնտեղ չեք տեսնի գաղափարական տարաձայնություն, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրության պամրագրված տնտեսական կարգի հիմքը հանդիսացող սոցիալական շուկայական տնտեսական կարգի և մասնավոր սեփականության պաշտպանության, ավելին զարգացումը բերելու է նրան, որպեսզի մենք պետական բացառիկ սեփականություն հանդիսացող ընդերքը և ջրերի մասով ներկայացնելու ենք կոնկրետ առաջարկություններ։ Եվ դուք այն ժամանակ հստակ կտեսնեք այդ մոտեցումները։ Եվ այս մասով ուզում եմ հստակ նաև ուղերձ ցրել ձեզ հետևյալի վերաբերյալ։ Մենք իրականում այսօր, հատկապես ներկա շրջանում, երբ որ բնական հարստության մեծ ծավալի, օրինակ նույն ջրային ռեսուրսների մասով, երբ որ ապիկար քաղաքականության արդյունքում, չասեմ պատերազմի որակումներ էլ չտամ, երբ որ այսօր հայտնվել ենք մի իրավիճակում, որ թշնամու ձեռքում է հայտնվել մեր ջրային ռեսուրսների հսկայական պաշարի ձևավորման աղբյուրները, ակունքները, մենք շատ ավելի լուրջ խնդիր ունենք մտածելու այդ մասին, սկսած մեր անվտանգությունից ավարտված տնտեսության կազմակերպման մեխանիզմներով, էլ չասեմ անտառները, բուսածածկ տարածքները և այլ։ Բայց այնուամենայնիվ արձանագրեմ մի կարևոր բան։ Դուք ընթացքում նաև որպես ակտիվ 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր և տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ, որ եղել եք,
վստահեմ, որ ակտիվ կներգրավեք եւ այդ քննարկումներում կունենաք մասնակցություն ու տեսանելի կլինի ձեր համար։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, հուսով եմ դուք նույնպես, չգիտեմ, որ հանձնաժողով ներգրավված կլինեք, դուք նույնպես հանձնաժողովի աշխատանքներին ակտիվ կմասնակցեք, ձեր մասնակցությունը ու առաջարկները թեկուզ քննադատական իրոք շատ կարևոր են լինելու։ Հանքարդյունաբերության մասով ասեմ, նշեցիք ընդերքի անխնա օգտագործման մասին, ընդհանրապես հանքարդյունաբերության հետ կապված մեր նախընտրական ծրագրում էլ կա ու հիմա որոշ նախաձեռնություններ շրջանառում են, շուտով կգան ազգային ժողով ու հնարավորություն կունենանք մանրամասն այդ ամենիչը քննարկելու։ Ինչ վերաբերում է գաղափարական հակասություններին, իհարկե նախընտրական ծրագրում դրանք չեն արտացոլվի, որտեղ նախընտրական ծրագիրը կոնսենսուսով է գրված, կարող է մի մասը ինչ-որ հարցերի հետ համաձայն չլինի, բայց այդ դրույթները կան։ Ամեն դեպքում ուզում եմ ասել, կան կետեր, ասենք թեկուզ ուտակային կենսաթոշակներին վերաբերող կամ համահարթ եկամտային հարկին վերաբերող, որ ես համոզված եմ, որ ձեր անդամների մեջ միակարծիկություն չի կարող լինել, նույնը մեր մեջ, բոլորը կարող են 5 տնտեսագետ կարող են 5 տարբեր կարծիք ունենալ, թեկուզ նույն թիմից լինեն, բայց ավելի շատ ինձ հետաքրքիր է ձեր ուղղվածությունը ինչպիսին է, 10 վայրկյանում հարցս վերջացնեմ, օրինակ դաշնակցությունը ավելի սոցիալական ուղղվածության է, ու եթե այդ տրամաբանությամբ գնան, դուք պետք է սոցիալական արդարությունը ավելի վերականգնելու համար գնաք հարկային բեռի ավելացմանը ու վերաբաշխում իրականացնեք, գնալու եք այդ ճանապարհով։ Պարոն Թունյան, վերջից սկսեմ, շատ պարզ է այդ մոտեցումը, որ ասեցիք, հարկային բեռի ավելացման մասին խոսք չկա, և դա միայն սոցիալական ուղղվածության քաղաքական ուժերի միակ առանձնահատկությունը չէ, նախ և առաջ կա ուղղայաց և հորիզոնական արդարության սկզբունքը հարկային քաղաքականության մեջ, երկրորդ կարևոր հանգամանքը, դուք նշեցիք կոնկրետ թեմա կուտակային կենսաթոշակի մասով, ես կարծում եմ նախ և առաջ ձեր թիմի այն անձինք անդամները, ովքեր որ դեմ եմ շարժման ակտիվիստներից էին և նաև նախորդ կառավարման շրջանում ու հիմա էլ կան պարլամենտում, չեմ ուզում անձնավորված ասել, այդ սկզբունքային դիրքորոշումը իմ անձնապես և դաշնակցությունը ինքը պահել է և շարունակելու ենք պահել, այո, մենք դեմ ենք եղել պարտադիր կուտակային և շարունակելու ենք և փորձելու ենք հիմնավորել, թե ինչու այս համակարգը պետք է վերափոխվի, բայց սա արդեն կոնկրետ թեմաներին է անդրադառնում, դրա համար չեմ ուզում շատ ծավալվել, հուսամ կանդրադառնանք, իսկ ես գնալու եմ ֆինանսավարկային բյուջետային հարցերի հանձնաժողով, որպեսզի կարողանամ ապահովել պարլամենտական ամենաակտիվ վերահսկողությունը հանձնաժողովի։ Շնորհակալություն, հարցերն ավարտվեցին, պարոն Մինասյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։